1970 թվականին Canon ընկերության կողմից ստեղծվում է ստանդարտ թուղթ օգտագործող աշխարհում առաջին պատճենահանող սարքը։ Ճապոնական Canon ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, բարեկամներ։ Ուրախ եմ կրկին ողջունելու մեր բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք ձեզ բոլորիդ քաջածանոտ Վահան Բադաշյանին, Արցախյան ազատամարտի հերոսահրամանատարներից մեկին, Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ եւ ամենակարևորը Արցախի նախագահի տեկնածու առաջիկա ընտրություններում։ Ինչպե՞ս եք, պարոն Բադաշյան։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, վերջերս դուք մեզ մոռացել եք, քիչ եք մեզ մոտ գալիս, թվում էր թե պետք է ավելի հաճախակի գայիք, որովհետեւ այնուամենայնիվ սկսվել է վաղուց արդեն քարոզ արշավը, թեկուզ այսպես պայմանականորեն այն ունի կոնկրետ ժամանակ, կոնկրետ սկիզբ ու վերջ, բայց արդեն մեկ տարուց ավելի է, ինչ Արցախում հոլովվում են հիմնականում այն երեք իշխանամետ տեխնացուների անունները, որոնց համարում են հաղթողի գլխավոր հավակնորդները Արցախի առաջիկա նախագահական ընտրություններում։ Իհարկե դուք քաջատեղյակ եք խոսքում մասին է, ցավոք այդ 14 տեխնացուների, հիմնական տեխնացուների մեջ ձեր անունը հազվադեպ է շեշտվում, նշվում, չգիտեմ ինչից ելնելով, միգուցե դուք մեզ բացատրեք ինչ իրավիճակ է։ Գիտեք, հայտնի մարդկանցից մեկը, առաջնորդներից մեկը, Գանդին ասել է, որ սկզբից մեզ չեն տեսնում, հետո ծաղրում են, հետո մենք հաղթում ենք։ Մեր պահը դրա նման է, բայց վիճակը իրոք ծանր է Արցախում այդ տեսանկյունից, որովհետև տարի ու կես առաջ ձեր ասացի պես իշխանական մարդիկ սկսեցին իշխանությունները տարբեր իհարկե ճյուղերով բաժանված, իրականության մեջ նրանք չեն համագործակցում իրար հետ, որովհետև իրար դեմ է, որովհետև ամեն մեկը ուզում է ինքը վերցնի իշխանությունը, և այս ուղղությունները բոլորը մի կետի են ծառայում, վերարտադրվել Արցախի իշխանությունների վերարտադրությունը։ Հիմա արդեն անուններով ես ասեմ, որովհետև քարոշտությունը վաղը սկսում, կարող ենք արդեն անուններով կոչել, հետո ես որոշել էի արդեն 2-3 օր առաջ, ես որոշ հայտարել եմ արդեն, որ անկեղծ եմ լինելու մեր ընտրողների առջև և չեմ խորշելու անուններ շոշափելուց։ Արայիկ Հարությունյան, իշխանության ուրեմն հայտնի ներկայացուցիչ և վերարտադրող հավանակնորդներից ամենագլխավորներից մեկը։ Պարզ է, ինչու է ուզում վերարտադրվել։ Մասիս Սմայլյան, որ ամենավտանգավորն է, որ ինչու վտանգավոր է, որովհետև ինքը հիմա կարող են զայրանալ որոշ ընդդիմադիր մարդիկ ին վրա, որովհետև ինքը իշխանության իսկական ներկայացուցիչն է, բայց քողարկված, սրանով է վտանգավոր, որ ինքը քողարկված ներկայացուցիչն է։ Եվ տեսեք, բնականորեն ինքը միացել է մեկ ուրիշ քողարկված իշխանության ներկայացուցիչ, Սամվել Բաբայանի հետ։ Միացել են, ինչու են միացել, որովհետև նրանց շահերը նույնն է։ Իբրև թույլ չեմ տալիս վերարտադրվի իշխանությունը, բայց իրականության մեջ իրենք թույլ չեն տալիս վերարտադրվի Արայիկ Հարությունյանը։ Բայց իրենք իշխանություն են, Սամվել Բաբայանը եղել է իշխանություն, հիմա Սամվել Բաբայանի կողմնակիցները իմ հետ խոսելուց ասում են միացենք իրար, իրար միանանք, որովհետև մենք էլ ենք ուզում, որ չվերարտադրվի իշխանությունը, ասում եմ, այո, միանանք, բայց ինչու Սամվել Բաբայանի շուրջը, ասում են Սամվել Բաբայանը, այո, իհարկե կատարել է սխալներ ժամանակին, ինքը եղել է դեֆակտո 90-ականների մեր երկրի իշխանության ղեկը, բոլոր իր ձեռքում է եղել։ Եթե հիմա օրինակ արդեն 2000 թվականից նախագահը նախագահ է, վարչապետը վարչապետ, նախարարը նախարար, վատ, թե լավ կապ չունի, բայց այն ժամանակ բոլորը Սամվել Բաբայանն էր։ Եվ Սամվել Բաբայանը իր ձեռքում կենտրոնացնելով ասում է սխալներ է արել։ Բայց հիմա խելոքացել է արդեն, հիմի տարիքն անցել է, հիմա ինքը արդեն փոխվել է, բայց ներողություն, ասինքն ինչ, մենք պիտի մի հատ շանս տանք իրեն, շանսը տալիս են, պարոն Ուշչյան, շանսը տալիս են ամուսնուն, կնոջը, ընկերոջը, որ մի հատ ևս մի անգամ շանսը տալիս են, որ ուղղվի, բայց այստեղ միթե մենք այդքան շռայլություն ունենք, որ սխալված, հանցագործություններ կատարած մարդում նորից մենք շանս տանք։ Սա աբսուրդ է, և եթե ով որ համարում է այսօր, թող համարեն լեգենդ Սամվել Բաբայանին, թող համարեն հերոս, բայց քաղաքական կյանքում որևէ դերակատարություն, եթե նա ունեցավ և մեր ժողովուրդը նրան մանդատ տվեց, ուրեմն կփոշմանի և տարիներ հետո կսկսի լացել։ Ես այն գլխից զգուշացնում եմ։ Մասիս Սմայլյան, տարիներ շարունակ եղել է
իշխանության մաս է կազմել, պաշտոններ է զբաղեցրել, կարիերա է ստեղծել, և իհարկե ինքը փողերի լվացման հետ չունի հանցագործություններ, սակայն ինքը ունի այլ հանցագործություններ, Մադրիդյան սկզբունքների վրա է ամբողջ արտգործնախարարության աշխատանքը հիմնված, Մասիս Մայլյանը գնաց մաս էր կազմում այդ հայտարարակ երևույթներին, հա, 2005-2007 թվերին, երբ որ Հայաստանի երկրորդ նախագահը սկսեց ստորագրել արդեն Մադրիդյան սկզբունքները, ընդունել դա։ Ինքը որպես արտգործնախարարի տեղակալ այն ժամանակ ոչինչ չասաց։ Այո, ինքը ճշմարտացիորեն պիտի ասենք, որ 2007 թվին դեմ դուրս եկավ համակարգին, մենք մի թիմում էինք, ես միացա իրեն։ 2012 թվին ինքը նույնպես միացավ մեր թիմին ընդդեմ Բակո Սահակյանի, ընդդեմ ռեժիմի գոյություն ունեցող։ Սակայն ինքը նորից միացավ, 16 թվականին նորից միացավ, հա, կարող է պատճառաբանել այստեղ Երևանից տնաբույծ քաղաքագետներ, չգիտեմ ուրիշներ, խաբեղբաներ, բոլորը ասում են, որ գիտեք, ինքը ստիպված է եղել հանուն հայրենիքի է դարել, ոչ մի հայուն հայրենիքի բան չկա։ Մարդը եղել է կողմնակից և իշխանությունների համագործակցողն է եղել, ուրեմն իշխանական համակարգ է։ Այդ չենք ասում, որ իր եղբայրը Բակո Սահակյանի անորեն հանքի տնորեն ու համասեփականատերն է, այսինքն այդ, որ ասում եմ, կապված չի գումարային հարցերի հետ, ամենավտանգավորը ինքն է, որտեղ շատ քողարկված է կապված։ Հիմա սա էս իր հերթին։ Մեր կեցվածքը, մեր քաղաքական ուժի կեցվածքը այնպիսինն է, որ մենք տարիներ շարունակ 95 թվականից, 94 թվականից հետո, պատերազմից հետո անմիջապես մեր քաղաքական թիմը միակն էր, որ պայքարում էր այս բոլոր անօրինությունների դեմ, բոլոր, ասիկա Սամել Բաբայանից հետո եկ, Սամել Բաբայանի դեմ, անօրինությունների դեմ, մենք անձի դեմ չենք պայքարել երբեք, անձի կատարած գործողությունների դեմ ենք պայքարել մենք միշտ։ Արկադի Ղուկասյանը, երբ եկավ հաջորդեց Սամել Բաբայանին, և ում միջոցով ինքը սկսեց իր կոռուպցիոն ոչ գործընթացները, Սամվել Բաբայանի շուրջ կանգնած մարդիկ հիմնականում, ովքեր որ այս բուրգն էին, բուրգի տակն էին, բուրգի հիմքն էին հանդիսանում, հենց այդ անձանց միջոցով Արկադի Ղուկասյանը կատարում էր իր բոլոր վայրագի հասնող կոռուպցիոն կաշառակերությունները, կոռուպցիոն գործընթացները և այլն։ Բակո Սահակյանը եկավ, փոխարինեց Արկադի Ղուկասյանը, և այդ բուրգի հիմքը չփոխվեց, Սամվել Բաբայանի բուրգի հիմքը տեղափոխվեց Արկադի Ղուկասյանի հիմքը, հետո Բակո Սահակյանի հիմքը։ Արայիկ Հարությունյանը այդ բուրգի հենասյուներից մեկն էր դարձել Արկադի Ղուկասյանի ժամանակ, անօրեն տնտեսական գործունեություններ, մոնոպոլիաներ, և հետո հեկաշինություններ, ընդերքի թալան, և այս բոլորը միասին էին։ Եվ տեսեք, օրինակ, ես անուններ տամ, Հադրութից սկսենք, Հարավից, որ երտեղ ես բնակում են։ Օրինակ, Կամո Աղաջանյան, Անտառը թալանում է, ով է Կամո Աղաջանյանը։ Կամո Աղաջանյանը Սամվել Բաբայանի հենասյուներից մեկն էր ժամանակին, Արկադի Ղուկասյանի հենասյուներից մեկն էր, հիմա Բակո Սահակյանի հենասյուներից մեկն է, կընտրվի դրանցից որևէ մեկը, կլինի նույնպես հենասյուներից մեկը, կամ խոսենք, ասենք, գալիս ենք, ես նշել եմ օրեր առաջ, որ Ռոբ անունով, որ պատգամավոր է, ազգանուն չգիտեմ, որ կտրտում է Չանախչի անտառները, ով է նա, Սամվել Բաբայանի հենասյուներից մեկն էր, Արկադի Ղուկասյանի և Բակո Սահակյանի, ովքեր են հոշոտում այսօր թալանում հանքերը, Սերժ Սարգսյան անձը, օֆշորային ձևով գրանցված, և ինք իրեն է պատկանում, իրեն և Սաշիկին է պատկանում, Արկադի Ղուկասյանը այնտեղ փայատեր է նաև Արցախի ինչ-որ պաշտոնյաներ, անօրեն ձևով, ոչ թե օրինավոր ներդրումներով, և այս մարդիկ հոշոտում են անդերքը, սրանք հանքերը, սրանց մեջ ովքեր են մասնակից, նույնպես Մասիս Մայլյան, եղբայրն այնտեղ է, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, գիտեք, այս անձինք իրար հետ չունեն, երբեմն իրար հետ հակասություններ ունեն, ոչ թե գաղափարի, այլ շահերի շուրջը, անձնական բիզնեսների շուրջը, և նրանց մեջ է գնում պայքարը, ով մտնի և ղեկը վերցնի, ով գրավի այդ պաշտոնը, այդ աթոռը ով գրավի։ Մենք ոչ թե սա բամբասում ենք, մենք ոչ թե դեմագոգիա ենք ցուցաբերում, այլ մենք ասում ենք ողջ ճշմարտությունը։ Եթե ես սխալ եմ ասում, թող Մասիս Մայլյանը գա, թող Բաբայան Սամվելը գա, թող Արա Հարությունյանը գա, բանավիճեն իմ հետ։ Այսինքն դուք պատրաստ եք բանավիճեն։ Այո, թող բանավիճեն իմ հետ, ես իրենց ապացուցեմ։ Եթե իրենք հերոստատեսությամբ չեն ուզում բանավիճեն, թող գան Պիտաչոկը,
Պիտաչոկու տղայական ձևով մենք այնտեղ ռազմբուրկա անենք, ես իրենց աչքները խոթեմ եւ ասեմ իրենք ովքեր են, ու ժողովուրդն է թող ներկա լինեն։ Թող ներկա լինեն ժողովուրդը եւ ժողովուրդը իմանա իրենց իրական պատկերն իմանա։ Հիմա նրանք ամեն մեկը ունեն իրենց fake profile-ներ, տնաբույծ ինչ որ վերլուծաբաններ, ինչ որ անարժան պաշտպաններ, պաշտոնաթող, չգիտեմ, ինչ որ մարդիկ, որ իբրև պաշտոնաթող են, իբրև ընդդիմադիր են։ Երեք չի առաջի օրը Երևան եկած այսպես վայ գործիչներ, նրանք բոլորը մոլոցկով, այսպես նայեք ցուցակը, ցուցակը նայեք, բոլորը մոլոցկով սպասում են, որ արդեն իրենք աթոռ են գրավել, որ արդեն իրենք մանդատներ ունեն, եւ դրանք ինչեր կանեն, հայտնի չէ, թե ինչեր կանեն, միայն կարելի է ենթադրել, ինչեր կարող են անել։ Օրինակ Օգանովսկի անունով հայտնի անձը, որ ունի սեփական ոսկու հանքեր, սեփական ձուլարան ունի, սեփական հեկեր ունի, այս մարդկանց որևէ մեկը կարող է նրանից խլել պետության ժողովրդի սեփականությունը եւ վերադարձնել ժողովրդին, կամ հետեւյալն ասեմ, այս մարդկանցից որևէ մեկը գիտի արդյոք, թե արցախցու դարդ ու ցավը որն է? Ոչ, պարոն Ոշյան, ես ձեզ հավաստիացնում եմ, չեն իմանում դրանցից որևէ մեկը, չեն իմանում պատճառն ինչ է, որն է արցախցու դարդ ու ցավը, որ Արցախում այս վերջին 20 տարիների ընթացքում շուրջ 50,000 մարդ պակասել է, 50,000 մարդ, ես կրկնում եմ, պակասել է Արցախում, իրենց տված թվերով եմ ես ասում, ես ինքս չեմ հաշվել, ինքս միայն գիտեմ, որ իմ հարևանը կար, հիմա չկա, մյուս հարևանը, մյուս թաղամասում չկան հիմա, դուրները փակել եւ գնացել են Արցախից, սրանք բոլորը խոստանում են, կգանք, կփոխենք, ես կանենք, այն սաղ սուտ է, բոլորս խախում են, դրա համար ես հիմա ասում եմ, որ ներկա քաղաքական դաշտում կամ մենք կանք եւ մյուսները, մենք իրականն ենք, նրանք անիսկականն են, 14-ը չի, 2-ն է, մենք եւ մյուսները, սա շատ հստակ եմ ես ասում, եւ եթե արցախցին ճիշտ ընտրություն չկատարի դեպի մեզ, ուրեմն իրենք կտուժվեն, մենք այն մարդիկն ենք, որ 25 տարի շարունակ մենք ասել ենք միշտ նույնը, միշտ նույնն ենք ասել, միշտ անգեղծ եք ասել, միշտ տուժվել ենք դրա մասին, դրա պատճառով, եւ այսօր ծիծաղելի են, առաջ են եկել երեխաներ, նույնիսկ ես կասեմ այ լակոտներ, ովքեր փորձում են ցեղ շպրտել մեր վրա, ես օրինակ մի քանի օր առաջ ասացի, որ Հայաստանի Թավշյա հեղափոխությունը միայն ես եմ մասնակցել Արցախում, հիմա դա մեծամտություն է, ոչ, գիտեք, ես անկեղծ ասեմ, ես չէի հավատում, որ հեղափոխությունը կհաղթի, բայց չհավատալով հանդերձ ես բացեի, բաց եկա, պայքարեցի, եւ գիտեի, որ ինձ 13 թվի նման ինչպես պայքարել են 13 թվին Ռաֆայել Հովանեսյանի հետ միասին, որ խլել են իմ բիզնեսները, ես գիտեի, որ նորից են խլելու իմ բիզնեսները, բայց ես եկա պայքարելու, ես չգիտեի, որ հաղթելու է, երբ հեղափոխության շունչը չհասավ Արցախ, բայց Արցախում ընդվզեցին Սիմոնյան եղբայրները, հայտնի զույգ եղբայրները ընդվզեցին, ես հասա նրանց կանչին ու այնպես թե այնպես ոչ թե իմ ձեռքը վերցեցի, ընկավ իմ ձեռքը, ընկավ իմ վզին այդ գործը, որովհետև այդ տղաներին փորձում էին խաբել, նրանք անփորձ էին, փորձում էին խաբել, որպեսզի ցրեն ցույցը, ես կազմակերպեցի իրավացիորեն, կան վիդեոները, ես կազմակերպեցի ու իմ կազմակերպությամբ, մեր թիմի միջոցով միայն ստացվեց, որ մենք հանենք ուժայիներին եւ վախի մթնոլորտը Արցախում փշրվի, բայց կանգնել ասում են, սուտ ես ասում, դա չի եղել, ասիկա փորձում են ցեղ շպրտել, ոչ, չի ստացվելու, եթե նույնիսկ մեր ժողովուրդը սրանց տվեց վստահության քվե, խապվելով տվեց, 1 տարի հետո, 2 տարի հետո լացելու է մեր ժողովուրդը, այսա եմ ասում, հիմա ես թող իմ բարերը սա լսեն, եւ նշված մարդիկ գան եւ իմ հետ փորձեն վիճաբանության մտնեն, առողջ եւ նորմալ հերոստատեսությամբ, ես հրավիրում եմ բոլորին հերոստաբանավեճի, եթե ոչ, հրավիրում եմ ցանկացած իրենց տեղ, կուզեն տատի պապի մոտ բանավեճի, կուզեն Պիտաչոկում, կուզեն Կալցավոյում, որտեղ ուզեն, ես բանավիճեմ իրենց հետ եւ իրենց սխալհանեմ, ժողովուրդն ու գա տեսնի, իրենք մի անգամ եղել են եւ 20 տարի շարունակ ավիրել են, թող հեռանան իրենք, իրենք պետք չեն, իրենք պետք է հեռանան, եւ մենք են գալիս փոփոխելու, բայց ոչ թե փոփոխելու, բարեփոխելու, այլ հեղափոխականորեն բարեփոխելու, ինչու եմ ասում հեղափոխականորեն, որովհետեւ արցախցին աղքատ է, քանի որ իր հարստությունը թալանում են, արցախցին չի կարողանում իր հողը մշակի, որովհետեւ իր ջուրը, այն ջուրը, որը պետք է ինքը բերի ոռոքի, նա հեկեր սարքելով խողովակներով ուղարկում են Ադրբեջան, եւ Ադրբեջանն է ոռոքում, դե եկեք տեսեք, եկեք նայեք, տեսեք, որ մեր ջրերը հոսում է դեպի Ադրբեջան, եւ չկա մեկը, որ կանգնեցնի բերի դաշտերը բերեն, որպեսզի գյուղացին, որ
հիմնական աշխատանքի միջոցը, որ հողն է, հողից ինքը ոչինչ չի ստանում։ Ինչից պետք է լինի իր եկամուտը։ Օգնություններով, տված արտոնյալ այսպես տես օգնական իբրև պարգև վարկերով, օգնություններով, որ տալիս են գյուղացուն որպես էլեկտորատ ձեռք բերելու համար։ Ոչ, այսպես չի կարելի, այսպես հնարավոր չէ շարունակել։ Պարոն Բադաշյան, չեմ կարող չհամաձայնվել ձեզ հետ, բայց քանի որ հետագա հարցերս չեմ ուզում ընդհատվեն, հիմա մենք մեր զրույցը պարզապես 10-12 վայրկյանով ընդհատում ենք, գովազդային հոլովակ և շարունակենք, խնդրեմ։ 2011 թվականին Samsung ընկերության հովանավորությամբ իրականացվեց իր նախադեպը չունեցող առաջին 3G տեսազանգը Samsung smartphone-ով Everest Leran գագաթից։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega։ Մենք շարունակում ենք ծրագիրը և հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ, Արցախի նախագահի թեկնածու, առաջ եկաընտրություններում Վահան Բադաշյանին։ Պարոն Բադաշյան, անկեղծ ասած, լավ մոտիկից այսպես շփվելով, ճանաչելով ձեզ, զարմանում եմ, 25 տարի փաստորեն դուք անդունդի եզրին քայլող մարդ եք։ Ես գիտեմ, ինչ է պայքարը այն նախորդ ռեժիմի դեմ, որի զոհերից մեկն էլ ինքներդ եք եղել։ Բայց այսօր էլ դուք անուղելի եք, շարունակում եք այդպես գնալ։ Դուք գիտեք, չէ, որ շատ դժվար է մարդկանց ճակատին ասել ճշմարտությունը։ Անկեղծ ասած, դուք հիմա փաստեր եք արձանագրում, որ ինձ համար շատ ցավելի է, որովհետև մասնավորապես ես չէի ուզենա, որ Սամբել Բաբայանին այդպիսի բաներ ասի, որովհետև գիտեմ իրոք հերոս հրամանատար է։ Ես միշտ տեխնատուներին չգիտեմ, ես հավատում եմ ձեր խոսքին, բայց ամենակարևորը, ես ուրախ եմ, որ դուք երբեք չեք կեղծում ինքներդ ձեզ։ Հիմա տեսեք, ընտրությունները որքան մոտենան, այնքան անօրինականությունները շարունակվում են։ Վերջերս էլ Արցախում մի խումբ մարդիկ ցույց արեցին, պահանջում էին Արցախի հեռացող նախագահ Բակո Սահակյանի հրաժարականը։ Անհասկանալի է, միամիտ բան է մնացել, մարդիկ նոր ոտքի են բարձրացրել, բանը կարող էին անել ավելի շուտ։ Ինչ է դա։ Գիտեք, ես իհարկե ցավ եմ ապրում, որ մարդիկ կարող են իրապես ինձնից նեղանալ հերոսի մասին։ Այո, Սամվել Բաբայանը հերոս է, թող լինի հերոս հրամանատար, բայց ինքը մենակ չէր հերոս պատերազմի ժամանակ։ Հիմա մեր կատարած հերոսություն չէ, որ ամբողջ պատերազմով անցել ենք արհամարելով ամեն ինչը, մենք հազարավոր ինձ նման տղաներ, որ կռվել ենք, որ պատերազմով անցել ենք, և մենք ողջ մնացածներից ենք, հազարավորները զոհվել են։ Եվ Սամվել Բաբայանի հերոսությունը որտեղ է, երբ որ պատերազմից հետո ինքը իր ձեռքը վերցրեց և արագ կերպով այսպես սրընթաց եղավ մեծ ճեղքված ժողովրդի և իշխանությունների միջև, ուր էր Սամվել Բաբայանի հերոսությունը։ Ինքը այն ժամանակ պետք է մտածել, որ հերոս է, ոչ թե 20 տարի հետո, 25 տարի, 30 տարի հետո գասի հերոս ենք և անփորձ երիտասարդները, անտեղյակ մարդիկ սկսեն հետևել նրան։ Լավ, հերոս է, բա որ հերոս է, ինչու ինքը թույլ էր տալիս, որ հարավային թևում Մանվելը, երբ որ դիրքեր էր զբաղեցնում իր ժամանատարության տակ, թալաներ ժողովրդին, այո, թալաներ ժողովրդին, թալաներ անցորդներին, դիրքերներ, քանի անգամ եք դիմել Սամվել Բաբայանին, օգուտ չի, բա որ Սամվել Բաբայանը հերոս էր, ինչու ժամանակին բոլոր խանութները, Արցախի գրեթե բոլոր մեծ խանութները պատկանում էին իրեն, Յուպիտեր Սահմանապահ Պատասխանատվության ընկերությանը։ Ինչու էր Սամվել Բաբայանին պատկանում, ինչպես կարողացավ իր ձեռքը կենտրոնացրել Արցախի ամբողջ արտադրությունը, ինչքան որ կար, կամ էկոնոմիկան, կամ հարկային մարմինը, կամ ֆինանսները, ինչպես։ Եկեք հերոսին ամեն ինչին իր կերպարը տանք։ Պատմությունից եթե դասեր չքաղենք, եթե մեր ժողովուրդը նորմալ դասեր չքաղի, ապա շատ վատ կլինի իր ժամար։ Հիմա ես ուզում եմ դիմել ժողովրդին։ Ժողովուրդ, դուք օրինակ թասիբ ունեք, թե չունեք։ Դուք թասիբ չունեք։ Հիմա ամեն մեկ ասում է, Սամվել Բաբայանը կատարել է բռնություններ, ինչ արել չգիտեմ, բա ուր է փաստերը, թող գան ասեն։ Լավ, այլ սրտի մորհակի նման ասենք, դուք հո գիտեք, որ այդ փաստերը կա։ Դուք հո գիտեք, լավ, ձեր որդուն չի կպել, ձեր աղջկան չի կպել, ձեր ամուսնուն չի կպել, բայց մեկ ուրիշին կպել է, չէ՞։ Մեկ ուրիշի թասիբին կպել է, սպանություն եղել է, բռնություն եղել է, թալան եղել է, և հեռացել են մարդիկ Արցախից այն ժամանակ։ Ինչ, հիմա ուզում եք, որ նույնը կրկնվի, կամ այդ նույն մարդկանց ներումից բերում եք քաղաքական դաշտ, հերոս է, թող հերոս մնա, բերեք նորմալ թոշակ տանք, որպեսզի չգնա թափարի Ռուսաստաներում, չգիտեմ որտեղ, և բերի մեզ գցի ռուսական մանդատի տակ։
Եվ այսօր սա ինչ է նշանակում, մենք պիտի սկսենք մեկը մյուսից փնովել այդ պատճառով, ասիկան ժողովրդին եմ ուզում դիմեն, որ ինչու 20 տարի առաջ պիտի մենք պայքարենք, քաղաքական ասպարեզից դուրս բերենք, 20 տարի հետո նորից բերենք, գովաբանենք, դնենք. Գիտեք ինչն է ցավը, նրանից հետո պարզապես Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը իր շրջապատով, խրշրջապատը նույնն էին, նույնն էր բուրգը, այնպիսի վայրագություններ են արել, որ մարդիկ ստիպած են եղել նորից գովաբանել Սամվել Բաբայանը, որտեղ նրանից բետար են եղել։ Սամվել Բաբայանը գոնե տուժվել է, ունե զրկվել է, նստել է մի քանի տարի, բա նրանք էլ պետք է նստեն, նրանք էլ պետք է, չէ, պատասխան տան։ Դե վերջերս ասեցի, ցույց արեցին, պահանջում էին հրաժարականը։ Գիտեք, այդ ցույցը ես կհասկանայի, եթե լիներ 5 ամիս, 6 ամիս առաջ, եւ պատճառաբանված լիներ կամ 1 տարի առաջ, կամ 2 տարի առաջ, կամ 3 տարի առաջ, կամ այդ նույն մարդիկ գոնե կողմնակից լինեին, դեմ լինեին Բակո Սահակյանին 5 տարի առաջ, հիմա նրանք էլ են սխալված։ Իսկ միգուցե նրանք ուղղորդվում են, որպեսզի վաղը ասեն, դե գիտեք, մենք միանում ենք Սամվել Բաբայանին կամ Մասիս Մայիլյանին կամ Արայ Հարությունյանին, չէ, Արայ Հարությունյանին հրաժարականներ են պահանջում, ուրեմն կմիանան Մասիս Մայիլյանին, ասիկին իշխանությունների ինչ-որ մի որոշ ճյուղերի կատարած աշխատանք է, ես չգիտեմ նրանք ովքեր են, դեմքով ճանաչեցի, ես երեկ տեսա, դեմքով ճանաչեցի մի քանի հոգու, բայց այդ մարդկանց պայքարի փորձ ցավոք սրտի չունեն, եթե ազնիվ է նրանց պայքարը, ես կհորդորոյի նստեն տեղները հանգիստ, եւ որտեւ Բակո Սահակյանը ամոթ է, էլի արդեն հերացող նախագահ է, էլ պահանջել հրաժարականը, դա անիմաստ մի բան է, մի ամիս էլ չկա, արդեն վերջացել է հիմա իր լիազորությունը, իսկ եթե նրանք ուղղորդված են պահանջում, ուրեմն վաղը կմիանան Սամվել Բաբայանին կամ Մասիս Մայիլյանին։ Շատ պարզ է։ Հիմա գիտեք ցավը որն է, անընդհատ մամուլը եւ իշխանամետ եւ դիմադիր նշում է հիմնականում 2-3 տեխնացուի, որոնք ձեր ասելով դրանք իշխանամետ տեխնացուներ են, թե ինչու հասկանալի է, բայց լավ, ինչու ընդդիմությունից որոշ մարդկանց անուն չեն տալիս, թեկուզ փնովելով, թեկուզ չգիտեմ նրանց բացերը ներկայացնելով, սա ինչ է, որթեգրած ինչ-որ քաղաքականություն է։ Այո, ցավոք սրտի նորից եմ կրկնում, Հայաստանի նոր իշխանությունները արցախցիներին մենակ թողեցին Ռոբա Սերժա Արկադի Ղուկասյանա բակոյական համակարգի դիմաց մենակ թողեցին ժողովրդին, եւ նրանք իրենց ամեն մեկը իրենց մարդկանց ասպարեզ են նետել, ստեղծել են կուսակցություններ, խճճել են դաշտը, եւ արցախցիներին այս ձևով խափելով կփորձեն վերարտադրվել։ Արայ Հարությունյանն էլ լինի իրենցն է, Մասիս Մայիլյանն էլ լինի էլ իրենցն է։ Իրենք փորձում են ինֆորմացիայով մարդկանց ուղեղին նստեն եւ աճեցնեն, իսկ եթե ես նորից եմ կրկնում, նրանք այսինքն իշխանությունները հաջողվի իրենց վերարտադրվեն այս երկու մարդկանց միջոցով, ուրեմն արցախցին դարձյալ սխալված է եւ դարձյալ պետք է տարապի արցախցին։ Մենք իհարկե մեր կեցվածքի մեջ մնալու ենք, մենք պայքարելու ենք եւ մեր ժողովրդին ավելի բաներ ենք ասելու։ Ես քիչ առաջ որ ասեցի ժողովրդին, դուք նամուս թասիբ չունեք, գիտեք ինչ եմ ասում, այդ իրավունքը ունեմ, որովհետեւ 98 թվականներից այս կողմ ես բոլոր ընտրությունների մասնակցել եմ եւ բոլորին էլ տանուլ եմ տվել։ Ինչու, որովհետեւ այս նույն համակարգը այդ նույն ժողովրդին թե խափում էր, թե ստիպում էր, թե ապրոստից էր զրկում, թե ամեն ինչից զրկում էր, եւ իրենք չէին կարողանում իրենց արդար ձայնը տան իրենց հավատարիմ մարդկանց։ Հիմա եկել է պահը, հիմա արդեն շատ բան կախված է արցախցիներից, վախի մթնոլորտը վերացված է, նաև մեր ջանքերով եւ մեր միջոցներով, ուրեմն ինքը ազատ է արդեն, մնում է ինքը չխափվի եւ իր ձայնը տա արժանավորին, ասինքն իր ձայնը տա մեզ միայն, որտեղ մենք ենք միայն միշտ տարիներ շարունակ լացել իրենց դարդնուցավը, մյուսները աթոռամոլության են տարապում եւ աթոռամոլներ են, տեսեք Բաբայան Սամվելի օրինակ ցանկը ով է գլխավորում, կամ մյուսների ցանկը ով է գլխավորում, Մասիս Մայլանի ցանկը ով է գլխավորում, Արայ Հարությունյանի ցանկը ով է գլխավորում, տեսեք, ես ձեզ մի պարզ բան բացատրեմ, օրինակ շարժում 88 կուսակցություն կա մեր մոտ, որ մի քանի հոգի են, իբրև կուսակցություն է ձևացնում, 15 թվականին նրանք ժողովրդին առաջացան որպես ընդդիմախոսներ եւ 3 տեղ զբաղեցրեցին, Վիտալի Բալասանյան, Բաղունց Գագո եւ Աղաբեկյան Էդիկ,
Այսօր նրանք միթե հնարավոր է, որ գաղափարական ուժը, ով վստահել է ժողովրդի անդիմության քվեն, սա կարևոր է, նրանք բաժանվեն երեք հակադիր մասերի իբրև։ Մեկը գնացել Արահարությունյանի մոտ, զբաղեցնում է, չգիտեմ որ երրորդ հորիզոնականը, բաղոնց Գագիկը եկել է Սամվել Բաբայանի մոտ և զբաղեցնում է առաջին տեղը, և սրանք հակադիր մարդիկ են, հակադիր են իբրև, հա, բայց ինչպես կարող են այդ նույն համակուր համակարգը այսպես տարբերվեն հանկարծ, հանկարծ այդպես տարբերվեցին։ Այսինքն նրանք այն ժամանակ են խաբել ժողովրդին, թե հիմա են խաբում ժողովրդին։ Ես պարզ ասեմ, նրանք միշտ էլ խաբել են։ Մյուս անձը Վիտալի Բալասանյանն է, որը գնաց մեկ այլ ուղղությամբ ընդհանրապես, որը բոլորին է դեմ ընդհանրապես։ Այսինքն ինչ է, սրանք երբ են խաբել, երբ են եղել կողմ ժողովրդին, ոչ մի անգամ, ուրեմն, նշանակում է, նշանակում է միշտ էլ խաբել են։ Ես սա ցավով եմ ասում, որովհետև 12 թվականին մենք Վիտալի Բալասանյանի համար պայքարեցինք ընդդեմ գործող Երևանի Արցախյան այդ հզոր ռեժիմին, բայց ինքը նորից չդիմացավ, մենք մնացինք մեր դիրքում, ինքը գնաց միացավ Բակո Սահակյանի և պաշտոններ վարեց։ Իր համար տուժվածները, Վիտալի Բալասանյանի համար տուժվածները, ում որ աշխատանքից հանել տուժել են, մեկ անգամ նույնիսկ բառով չասաց, թե այդ մարդկանց մի տուժեք։ Ընդհակառակը տպավորություն է ստացվում, որ 12 թվականին Վիտալի Բալասանյանը Բակո Սահակյանի հետ երևի ձեղ ձեռքի տված, մենք այդպես ենք կարծում, ասավ մի հատ տեսնենք ով են մեր թշնամիները, և պայմանավորված գնացին, այդպես են խոսում Արցախում, ու հայտնաբերեցին, պատժեցին դեմ մարդկանց։ Հիմա Մասիս Մայլյանի աջակցող կուսակցությունը ով է գլխավորում։ Գրիգորի Սահակյանը, որը շատ լավ մարդ է, լավ զինվորական, անուն հանած, 16 թվականի քարորիա պատերազմում ինքը մեծ անուն է հանել, հրետանի պետն է եղել բանակի։ Քաղաքապետի ընտրությամբ մենք բոլորս ընդդիմադիրներս աջակցել ենք իրեն և ինչ-որ քվե է ստացել քաղաքում, Ստեփանակերտ քաղաքում։ Ստեղծել է ինքը, հիմնել է, ես նա առաջարկել եմ համագործակցություն, հրաժարվել է համագործակցությունից և ինքը ստեղծել է, հիմնադրել է կուսակցություն վստահություն անունով, շրջել է շրջաներով մենք, տեսնում ենք, որ իշխանավորները օգնում են նրան, տեսնում ենք, որ օգնում են, մարդկանց հավաքում են կուսակցությանը և քարոզել է իշխանությանների դեմ այսպես վստահություն կուսակցություն է մի կողմ խոսքով ստեղծել, հանկարծ լքում է այդ կուսակցությունը և գնում է իրեն գաղափարին հակառակ մեկ այլ կուսակցություն մտնում և գլխավորում այդ ցուցակը։ Այս մարդիկ անկեղծ են, այս մարդկանց խաբել են միթե։ Հիմա ասում են Գրիգորի Սահակյանին ուզեցել են խաբեն, չգիտեմ, լավ, քաղաքական գործիչը ո՞նց են այդպես խաբում արագ կերպով, և ինքը ո՞նց է կողմնորոշում գնում հակառակ։ Դուք պատկերացնում եք, այսօր ես լքեմ Միացյալ Հայաստան կուսակցությունը, ասեմ, լքում եմ կուսակցությունը, անդամակցությունս լքում եմ, և այլևս չեմ կրում այդ գաղափարները։ Ինչ կմտածեք դուք իմ մասին։ Ես նորմալ մարդու տպավորություն կթողնեմ, բայց տեսեք, իշխանավորները բոլորն ասում են, դու տղա ես, դու լավ մարդ ես, կեցես դու, պարոն Գրիգորի Սահակյան, բայց Գրիգորի Սահակյանին փչացրեցին իրականության մեջ։ Եթե այսօր դա չի երևում, վաղը դա պարզ կերևա։ Մարդը այդտեղից թռավ, եկավ այնտեղ, տպավորությունը պարզ է, աթոռակը ռիփ, ես է պատը, ես է հարցը, այս են մեր մրցակիցները, այսպիսի գաղափարներ ունեն մեր մրցակիցները, դրա համար ես պարզ ժողովրդին ասում եմ, մենք ենք և մյուսները, այն մյուսները աղբ են, զիբիլ ուղղակի, որ պետք է ավլել և շպրտել, ընտրությունը միայն մենք ենք, մեզ պետք է ընտրեն, եթե ուզում են իրենց ապագան ունենան, եթե ուզում են հանքերը մենք հետ վերադարձնենք ժողովրդին, եթե ուզում են մենք հեկերը վերադարձնենք ժողովրդին, և ոչ թե հոսանքի գինը լինի 49 դրամ, այլ լինի 14 դրամ, 10 դրամ, կամ զրի լինի, ավելցուկը վաճառվի, դա պետք է լինի ժողովրդի սեփականությունը և այն ծառայի միայն ժողովրդին։ Ես մի քանի թիվ ասեմ, այսօր հանքերը տալիս են պետությանը 27 միլիարդ դրամ հարկ, սա խափած և թաքցրած հարկեր են։ Եթե դա լինի պետության սեփականությունը, իրենց թվերով հանդերձ, դա կլինի պետությունը կունենա հասույթ շուրջ 130-140 միլիարդ դրամ, ծախսերը հանած իրեն կմնա շահույթ 120 միլիարդ, դա արդեն մեր պետական բյուջեից շատ մեծ գումար է։ Հեկերը, որ տալիս են տարեկան 12 միլիարդ դրամ, եթե լինի պետական սեփականություն, ապա կվճարվի և իջեցնեն սակագները, ժողովրդին տրվի, եթե նույնիսկ ձրի, ապա դրանից երրակի անգամ շատ կստանա, բայց ժողովրդն էլ է փող հավաքում։ Այսինքն մենք արդեն ունենք պետական բյուջե, մեր ծրագրի համապատասխան ունենք պետական բյուջե, ոչ թե Հայաստանի կողմից համալրված 112 միլիարդ դրամ, այլ մենք ունենք Արցախում ինքնուրույն հանքերով, հեկերով, հանդերձ միասին ժողովրդից
ազատած հարկերից, արտոնացներից բացի, մենք կունենանք 180 միլիարդ դրամ հարկ և պետական բյուջեից բացի մենք կունենանք տարեկան 60-70 միլիարդ դրամ հավելյալ ծախսեր, որ պետք է մենք ուղենք ժողովրդատնտեսության զարգացմանը, թոշակների բարձրացմանը, լիարժեք աշխատավարձերի ստացմանը և ամեն ինչը և արցախցին արդեն Արցախում կարողանա ապրել։ Վարկը պետք է տրվի ոչ թե ժողովրդին այսպես իմ ու քոնը անելով, այլ իրավունք պետք է լինի վարկը։ Տնտեսական վարկերը պետք է լինեն իրավունք։ Այսօր վարկերը, ով վարկ է ստանում, սարքեր են հանցագործ։ Ինձ ասում են, դու վարկ ունես, վարկ ասաց։ Իհարկե ես վարկեր ունեմ, որովհետև ես բիզնեսով զբաղվում եմ և բիզնես զարգացնելու երկու ձև գոյություն ունի։ Գողություն կամ վարկ, ես ընտրել եմ վարկավորումը։ Ահա դա են սարքել, ահա դեգրադացնում են իրենք Արցախցուն, սերուդներին փչացնում են։ Դուք պատկերացնում եք, այսօր ժողովուրդը ուզում է մերժի ներկա համակարգին, այսօր ժողովուրդը մերժել է Սերժ Սարգսյանին, 20 տարի առաջ Սամվել Բաբայանին էր մերժել, հիմա եթե 20 տարի հետո մենք փորձենք Սամվել Բաբայանին բերենք իշխանության, դուք պատկերացնում եք մեր ժողովրդի վիճակը, ինչ վիճակի պետք է հասած լինի, որ 20 տարի հետո Սերժ Սարգսյանին նորից պայքարով բերի իշխանության։ Սա կատաստրոֆայի նման մի բան է։ Ամենացավալին, որ արտագաղթը կկասեցվի, որտեղ շատ ցավում են, որ Արցախից հեռանում են մարդիկ, դա շատ կարևոր է, իրենք մողի պաշտպաններն են։ Եթե վերարտադրվի իշխանության որևէ թեկնածու, նորից կրկնեմ, Արցախցին սկսելու է բռնել տուտը արտագաղթի։ Ես մինչև հիմա ինչ որ ասել եմ, ոչ թե վանկան եմ, որ գուշակություններ եմ անում, այլ տեսնում եմ, դա երևում է։ 95 թվականից այս կողմ Արցախցին արտագաղթում է։ Բերձորի շրջանում, Քաշաթաղի շրջանում, բնակեցված տարածքում, ի՞նչ է վիճակը, 12,000 բնակիչ կար այնտեղ 2000 թվականին, ո՞ւր են այդ մարդիկ, բոլորը հեռացել են, ինչու, որովհետև այդ մարդկանց իրավունքները ոտնահարել են, այդ մարդկանց ապրուստի պայմաններ չեն տվել, այդ մարդկանց աշխատանքի պայմաններ չեն տվել, հող չեն տվել, նույնիսկ քաղաքացիություն չեն տվել, մեր ընկերները, որ պիտի պատգամավորության թեկնածու գրանցեին, 5 տարվա գրանցում չունեն, բայց նրանք 98 թվականից այստեղ են։ Ասում եմ, բա ինչպես եք եղել, ասում եմ, ամեն անգամ 2 տարի մենք ժամանակավոր գրանցում էինք, բա ինչի չեք հաշվի առնում, ասում եմ, դուք գնացեք դատարան դիմեք թողտան, վերջի օրերն էր արդեն, մենք չհասցրեցինք դատարան դիմել, և մեր ընկերները զրկվեցին թեկնածու լինելու հնարավորությունից, Քաշաթաղի շրջանից, այնտեղ մարդկանց ես մի քան անգամ անդրադարձել եմ, բնակարանային պայմաններ չեն տալիս, և այն տպավորությունն է, որ այնտեղից մարդկանց ուզում են ուղղակի քշել, ասիկեն մադրիդյան սկզբունքները առաջ են տալիս, և այդ մասին չգիտե Արայիկ Հարությունյանը, չգիտե Մասի Սմայլյանը, շատ գերազանց գիտեն, գերազանց գիտեն, նրանք դա պահում են, դրանով դրանք խափում են, այնտեղից այնպեսի աստիճան են հասցել մարդկանց, որ եթե մի մեշոկ ալյուր կամ 5000 դրամ տաս, արդեն ուրախ են այդ մարդիկ, գնացեք և տեսեք մի անգամ, փորձեք տեսնել ինչ պայմաններում են, մարդիկ այսպես դրել են շիֆրը կամ ժեշտը դրել են և տակը ապրում են, և այսպես միջև հիմա 21-րդ դարը ուր ենք հասել և իրենք որտեղ են ապրում, միջև երբ են ապրելու, դրա համար հիմա բնակչությունը այնտեղ Լավատես Աղբյուրներ Համազյան դարձել է 4000, երբեմն ասում են, որ 3000 է, ինչու և միջև ուր ենք մենք այսպես շարունակելու, միջև երբ ենք շարունակելու այսպես։ Պարոն Բադասյան, իհարկե խոսելու ասելու շատ բան կա, բայց քանի որ մեր ժամանակը այսպես ավարտում է, ես հույս ունեմ, որ միջև ընտրությունները դուք մեկ անգամ էլ երևի գաք, իդեպ ասեմ սիրելի բարեկամներ, որ բաց թիվին պատրաստ է նաև մյուս թեկնածուներին հյուրընկալել այս տարում, և ամենակարևորը, պարոն Բադասյանի ասած հեռուստատեսային բանավեճերը մենք նույնպես պատրաստ ենք անցկացնելու, թող գան բաց թիվիում, բաց զրույց լինի, բաց անկեղծ ուսակցություն և թող ժողովրդի վերջո ճիշտ ընտրություն կատարի։ Պարոն Բադասյան, ամփոփելով այսօրվա հանդիպումը, ինչ կուզենայիք ասել և երբ կարող ենք հաջորդ հանդիպումը ձեզ հետ կազմակերպել։ Ես ամփոփելով ուրիշ բան չունեմ ասելու, նորից նույնն եմ ուզում ասեմ, որ սիրելի արցախցիներ, դուք ունեք երկու ընտրություն, կամ մեզ, կամ մյուսներին։ Մեզ ընտրեք, դուք կունենաք լավ ապագա, վերապոխված, հեղափոխականորեն վերապոխված Արցախ, լավ ապագա, Միացյալ Հայաստան, մեկ պետության կազմում, անվտանգ Արցախ, իսկ մյուսներին, որ է մեկին ընտրելու դեպքում, դուք կունենաք այն, ինչ միջև հիմա ունեցել ենք և ավելի կվատանանք։
վիճակը։ Եվ շնորհակալություն, ես մոռացա ասել նաև, որ դուք այն եզակի տեխնացուներից եք, որ Միացյալ Հայաստան մեկ պետության կազմում հայության մաղն եք, մաղավորն եք տեսնում, դա շատ կարևոր է, որտև ի վերջո դրան ենք մենք ձգտում։ Դա մեր բոլորիս անվտանգության միակ և վերջին երաշխիքն է։ Եվ շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մեր տաղավարում այսօր հյուրընկալել էինք Վահան Բադասյանին, Արցախի առաջիկա նախագահական ընտրություններում տեխնացուներից մեկին, Արցախյան ազատամարտի հերոս հրամանատարներից մեկը, Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ։ Այսօր այսքանը, ցտեսություն։ 2019 թվականին Samsung ընկերությունն արտադրում է ճկուն և ծալվող էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega